Հրազդան հարսատեսյան եթերում լուրեր լատվականն է բարև ձեզ։ Պաշտոնական Մինսկը չի պատճաստվում ի վնասիշ շահերի մայիսի 29-ին Աստանայում ստորագրել Եվրասիական տնտեսության միավորման մասին համաձայնագիրը։ Այս մասին ասել է Բելառուսի նախագահը։ Անցյալ շաբաթ Ռուսաստանի և Ղազախստանի նախագահների Մինսկում հյուրընկալելուց և Եվրասիական տնտեսական միության ստեղծման շուրջ մի քանի ժամ տևած բանակցություններից հետո Լուկաշենկոն այսօր կրկին փաստել է. Կան տարաձայնություններ, որոնց շուրջ Բելառուսը շարունակում է բանակցությունները առաջին հերթին Ռուսաստանի հետ։ Դրանք մոտ ժամանակներս կլուծվեն, քանի որ մայիսի վերջին մենք պետք է ստորագրենք տնտեսական միության ձևավորման մասին պայմանագիրը։ Այդ իսկ պատճառով բոլոր հարցերը պետք է վերացվեն։ Հակառակ դեպքում մենք չենք կարող գնալ դեպի այդ տնտեսական միություն ի վնաս մեզ անհավասար պայմաններով, ընդգծել է նախագահ Լուկաշենկոն։ Գերագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին հաջորդած շաբաթվա ընթացքում Բելառուսի նախագահն ըստ էության չի թաքցրել իր ոչ միանշանակ վերաբերմունքը Կրեմլի նախաձեռնած կառույցի նկատմամբ։ Լուկաշենկոն նախայտարարեց, որ այդ կառույցին ինտեգրվելը չարժե վերածել գործընթացի հանուն գործընթացի, միևնույն ժամանակ չթաքցնելով, որ բազմաթիվ չլուծված և անհասկանալի հարցեր կան։ Ղազախստանից ստացվող լուրերի համաձայն այդ երկիրը նույնպես առանձնակի հույսեր չի կապում Կրեմլի նախաձեռնած նոր դաշինքի հետ։ Նախագահ Նուրսուլթան Նազարբայևն այսօր հայտարարել է, որ իր երկիրն ակնկալում է 2014 թվականին ստանալ առևտրի համաշխարհային կազմակերպության լիարժեք անդամի կարգավիճակ, նշելով, որ ներկայումս բանակցությունները գտնվում են եզրափակիչ փուլում։ 90-ականների սկզբներից ի վեր Ղազախստանը փորձում է անդամակցել առևտրի համաշխարհային կազմակերպությանը, ինչը հնարավորություն կտա ղազախական ապրանքներն արտահանել համաշխարհային շուկա առավել նպաստավոր պայմաններով։ Ուշագրավ է, որ մաքսային միության ստեղծման ջատագով Ղազախստանի անդամակցությունն առևտրի համաշխարհային կազմակերպության փորձագետների պնդմամբ հակասությունների շղթա է առաջացնում, քանի որ մաքսային միությունը չի հանդուրժում և մոտեցումը պարտադրելով իր կամ-կամը։ Շարունակում ենք թողարկում։ Թեղուտ քաղաքացիական նախաձեռնության անդամ Արթուր Գրիգորյանը նորանշանակ բնապահպանության նախարար Արամայիս Գրիգորյանից նոր ակնկալիքներ ունի։ Ըստ Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության անդամ Արթուր Գրիգորյանի, գնալով բնապահպանության նախարարները որակազրկվում են։ Վարդան Այվազյան, Արամ Հարությունյան, մեկը մեկից անվորակ, այս մեկը չգիտեմ ինչպեսին կլինի, դեռ գործում է անմեղության կանխավարկածը, ասենք, բայց հաշվի առնելով այս կառավարության որակը եւ տենդենսը, թե ինչ ոնց է գնում, որևէ ակնկալիք չունեմ։ Վերադառնանք Կոտայքի մարզ, մասնավորապես անդրադառնանք գյուղատնտեսության ոլորտին։ Զարգտանք օրգանական գյուղատնտեսությանը, այս նպատակն էր հետապնդում հերթական սեմինարը, որը անցկացվեց Հրազդան քաղաքում։ Հողի մշակում, սածիների աճեցում, ոչ ավանդական մշակաբույսերի ցանք, գյուղատնտեսական մշակաբույսերի մշակություն օրգանական եղանակներով։ Դեմոկրատիայի և զարգացման երիտասարդական ակադեմիա հասարակական կազմակերպությունը մայիսի 2-ից 4-ը Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում ուսուցողական դասընթաց քննարկում անցկացրեց օրգանական գյուղատնտեսության որպես տնտեսության հեռանկարային ճյուղի զարգացումը գյուղաբնակ երիտասարդների ներգրավմամբ ծրագրի շրջանակներում։ Ծրագրին աջակցում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, որպես Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից ընտրված գործընթաց կազմակերպություն։ Ըստ ծրագրի համակարգող Անահիտ Ստեփանյանի, գյուղական համայնքների կայուն զարգացումն ու հարատևումն առանցքային, ինչպես նաև ռազմավարական նշանակություն ունեն տնտեսության պարբերաբար զարգացման հարցում։ Գյուղական համայնքներում տնտեսական ներուժի խթանման գործում երիտասարդության ներգրավումը կարելի է արդարացված համարել, մասնավորապես օրգանական գյուղատնտեսությունում զբաղվածություն ապահովելու միջոցով։ Մարզերի գյուղաբնակ երիտասարդների համար կանցկացվեն հարամաչելի դասընթացներ։ Օրգանական գյուղատնտեսության վերաբերյալ իրականացվող թիրախավորված իրազեկման աշխատանքների և գյուղատնտեսության այդ ճյուղի ներկայացման համար անհրաժեշտ տեղեկատվության ապահովման արդյունքում երիտասարդներն աստիճանաբար կսկսեն հիմնել սեփական այգիները։ Արդեն իսկ օրգանական եղանակով տնտեսություններ վարող անհատների հետ հանդիպումների արդյունքում երիտասարդներն առօրյայում հստակ պատկերացում կկազմեն այդ եղանակով վարվող գյուղատնտեսության արդյունավետության մասին։ Ինչպես նշեցին կազմակերպիչները, ծրագրի նպատակային դրույթներն իրականացնելու համար անհրաժեշտ է աջակցել երիտասարդներին, վերջիններից ելնելով համապատասխան գիտելիքներով։ Քանի որ մեծ է դերը օրգանական գյուղատնտեսության, բավականին արդեն 2009 թվականին օրենքով հաստատվել է, կազմակերպությունը որոշել է շրջաններում կատարել սեմինարներ, որպեսզի փորձը փոխանակենք ֆերմերներին, ֆերմերներն էլ իրենց հերթին, այսինքն տարածեն և ոչ ասենք թունանյութերին։ Գաղտնիք չէ, որ համապատասխան գիտելիքներ ձեռք բերելու հիմնական աղբյուրն այսօր համացանցն է, իսկ այն առավել արդյունավետ և նպատակին օգտագործելու համար պետք է գրագետ գործել, հավատացնում է ոլորտի մասնագետը։ Ծրագրի շրջանակներում ներկայացվեց համացանց և գլոբալիզացիա,
Վեբկայքը որպես ընկերության ներկայացնող միջոց եւ աշխատանքային գործիք։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակներում, որ առանց գիտելիքի չեք կարողանա հասնել այն նպատակներին, որ ձեր առաջ դրել եք։ Իդեպ նշենք, որ ծրագիրը շարունակական է։ Եղարքունիք եւ Սյունիքի մարզերի երիտասարդների համար եւս կանցկացվեն նմանատիպ սեմինարներ։ Լուրերի այս հատվածում Ռազդանյան խնդիրներից։ Շուրջ 120 տնտեսություն ունեցող Ռազդան քաղաքի Կաքավաձոր թաղամասի բնակիչների խնդիրները բազմազան են եւ իրենց տեսակի մեջ յուրովի։ Կաքավաձորցիները նախ մեծ դժգոհություն են հայտնում մոտակայքում գտնվող հանքավայրում իրականացվող պայթուններից, որի հետևանքով տուժում են բնակելի տներն ու շինությունները։ Ստեղ հոգում ենք, տրակ ցնում են, մեր տները լրիվ քայքայվում են։ Այդպես ասեմ։ Ոնց որ երկրաշարժ ասենց ո՞նց, պայտակ ոնց որ ցնցվի։ Էտա։ Հանդիպել են հանքի ղեկավարների հետ, փորձել ընդհանուր լեզու գտնել, բայց այդպես էլ ընդհանուր հայտարարի չեն եկել։ Իրենց խոսքերով նամակ են գրել նախագահին, ներկայացել թաղամասի վիճակը, սակայն ստացել են պատասխան։ Ասել են հնարավորություններ չունենք եւ եթե խնդիրը երբեւե պիտի լուծվի, պիտի լուծեն մարզային եւ քաղաքային իշխանությունները։ Բնակիչներն հավելեցին, որ այլ խնդիրներ էլ ունի թաղամասը։ 4.5 միլիոն պոն է դրին, որ մեր գյուղին ամբուլատորիա ծածկեն։ Ուսիգաներ աչքեն, 3 անգամ ճարտարապետ ապիրե, գծագիր արել, որ դիգան ծածկեն։ 3 անգամ պերին ճարտարապետ, ցե գծագրին ասին չեն թողան, դե գծագրին ասին չեն թողան։ Այդ ամբուլատորան ծածկեն գյուղը, որտեղ մեր գյուղը 10 կիլոմետր հիվանդանոցից հեռու է։ Եթե մի դեպք պատահան, մատ քուր չկա գյուղի մեջ, որ մի օգնություն ցույցամ չեմ ծավալում։ Ճանապարհներն անանցանելի են։ Միկրոից նստում ես տաքսի, հարցն ո՞ր ես գնի։ Ասում եմ Կաքավաձոր։ Այո, ասում եմ ես ճամփեգին չեմ շում։ Նշենք, որ Կաքավաձորը որպես թաղամաս պատկանում է Հրազդան քաղաքին, սակայն Կաքավաձորցին չի կարողանում ապրել քաղաքին հատուկ կենցաղով։ Ապա որպես գյուղական բնակավայր զրկված է նաև Մաքուրոթից եւ Միջավայրից։ Էկոլոգիական խնդիրները առաջացնում ցեմենտի գործարանը, երբ նա սկսում է գործել, տարվա մեջ լինում է ինչ որ շրջան փակում են, ինչ որ շրջան աշխատում է, այդ աշխատանքի ընթացքում գյուղը ամբողջովին փոշում մեջ կորում է։ Մի կարևոր փաստ եւս, եթե բնակիչներին որևէ տեղը կանքի անհրաժեշտ լինում, պետք է հայցելեն թաղապետի տուն, քանի որ թաղապետը նստելու տեղ չունի, բնակիչներին տանն է ընդունում։ Գյուղապետը տեղ չունի, գյուղապետ իր աստուն է նստում։ Թաղայինի տեղ ցորքեր թաղայի կեր նստելու։ Կամ մի հատ ակում ցարքեր ժորտի խմա, որ ժորտ տեղով նստին։ Քաղաքապետանից այլ են պնդում, որ ամեն տարի 2 անգամ Գառնան ու Աշնանը թաղամասում բարեկարգման աշխատանքներ են կատարվում։ Ճանապարհները լավ անցանելի են, անգամ ձմռանը։ Իսկ որ թաղամասը բուժկետ չունի, քաղաքապետանը ծրագիրը ներկայացրել, կառավարությունն էլ մերժել է, եւ ծրագիրը մնացել է անկատար։ Այլ թեմաներից։ Կալիֆոռնիայի խորհրդարանի հանձնաժողովը հավանություն է տվել Լեռնային Ղարաբաղի բանաձևին։ Այս մասին հայտնում է Ամերիկայի հայդատի գրասենյակը։ Հանձնաժողովն աջակցություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի որպես ազատ եւ անկախ երկիր զարգացման շարունակական ջանքերին եւ կոչ հղել ԱՄՆ նախագահին ու կոնգրեսին աջակցելու Լեռնային Ղարաբաղի հանրապետության ինքնորոշմանը եւ ժողովրդավարական անկախությանը։ Խորհրդանի անդամ Մայք Գատոյի կողմից ներկայացված բանաձևի նախագծին կողմ են արտահայտվել հանձնաժողովի 9 անդամներ։ Հաջորդ քայլը մայիսի 8-ին նախատեսված խորհրդանական քվեարկությունն է լինելու։ Այսպիսով Կալիֆոռնիան կարող է միանալ Ռոդ Այլենդ, Մեն, Մասաչուեստ եւ Լուիզանա նահանգներին, որոնք արդեն ճանաչել են Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այսօրվա լրահոսից առանձնացրեցինք այսքանը, ես ձեզ դաժեշտ եմ տալիս, առաջարկում մեր հաղորդումներին հետևել նաև ինտերնետային հեռարձակմամբ, այցելով www.razdantv.com կայքեջ։ Մեր լրավակ հեռախոսահամարն է 023-2292։ Պահպանեք հետադարձ կապը մեզ հետ, եղեք առողջ, ցտեսություն։